21-րդ դարն ինֆորմացիոն հոսքերի ժամանակաշրջան է։ Թվային աշխարհը նոր սերնդի համար այնքան կայթակղիչ է, որ շատ հաճախ ծնողները բախվելով այս անծանոթ երևույթներին չեն գտնում սեփական երեխաներին պաշտպանելու ճիշտ ուղին։ Ժամանակակից տեխնոլոգիական աշխարհում մարտահրավերները շատ են, մեր օրերում երեխաները կարիք ունեն նաև առցանց պաշտպանության։ Այս մարտահրավերների հաղթահարման գործում հարկավոր է պրոֆեսիոնալ խորհրդատվություն։ Ուստի օպերատորների միությունը նախաձեռնել ու իրականացնում է երեխաների առցանց անվտանգության ծրագիրը։ Նախորդ տարվանից սկսել ենք աշխատել դպրոցների հետ, կապված երեխաների առցանց անվտանգության հետ։ Երեխաների շրջանում անցկացնում էինք դասընթացներ, թե ինչպես պետք է լինեն առցանց անվտանգ, ինչ կարելի անել, ինչ չի կարելի անել, քննարկումներ էինք անցկացնում, որի արդյունքում պարզ դարձավ, որ անհրաժեշտություն կա նաև հանդիպել ծնողների հետ։ Ծնողների դերը երեխաների առցանց անվտանգության հարցերում թեմայով դասախոսությունն անցկացվում է հայ միասնության խաչ բարեգործական մշակութային հասարակական կազմակերպությունում։ Առաջին հերթին, որ երեխեքը կարող են հանդիպել, այն է անպատշաճ ժողովանդակությունն է, անպատշաճ նկարներն են, որ կարող են իրենք ցանկացած իրավիճակում հանդիպել, սկսած որ ընկերոջ հետ չաթ են անում, ինչ որ բան են քննում դպրոցական շարադրության համար ինֆորմացիա են քննում։ Ծնողների հետ հանդիպումներն ըստ Քրիստինե Գյոնջյանի կոգնեն ընտանիքում ձևավորել ճիշտ միջավայր, որպեսզի երեխա ծնող առողջարարությունների արդյունքում ապահովվի առցանց անվտանգությունը։ Շատ դեպքերում ծնողները ավելի քիչ տեղեկացված են, քան երեխաները, եւ անհրաժեշտ է ներկայացնել, ցույց տալ, թե ինչպես կարող են ծնողները վերահսկել երեխաների գործունեությունը, ինչ հարաբերություններ պետք է ունենան երեխաների հետ, ինչ ում դիմել խնդիրների դեպքում եւ ինչպես արձագանքել։ Երեխաների առցանց անվտանգությունը միայն պետության տեխնոլոգիաների կամ հենց երեխաների գիտակցված օգտագործման միջոցով ապահովել հնարավոր չէ։ Այս գործում կարևոր է ծնողի դերակատարումը։ Շատ օգտակար էր հանդիպումը ծնողների համար, ինձ համար նույնպես, իհարկե ես ոլորտում աշխատում եմ, բայց շատ նոր ինֆորմացիաներ ստացա, կկիրառեմ անպայման, եւ ամենակարևորը լուծումներն էր ինձ համար շատ կարևոր եւ օգտակար, որը ես ինքս կկիրառեմ իմ երեխայի դաստիարակման մեջ։ Գևորգ Հայրապետյանը անձնական տվյալների պաշտպանության մասնագետ է, ներկաներին հնարավորինս մատչելի ներկայացնում է, թե ինչպես չդառնալ զեղծարարության զոհ։ Կան կանոններ, որոնց պետք է դուրս գնալ, ու երբ որ երեխեքի պահպանեն այդ կանոնների մասին օրինակ, ենք ավտոմատ արդեն իր տեխնոլոգիական չեն վարել։ Ինքնըստ իրեն դասացում է, չի նշանակում, որ ինչ որ բան անել չի կարելի։ Անձնական տվյալները կարող են ունենալ ներքին ռիսկ, զգայունություն, որովհետև ազդեն մարդու այս կամ այն իրավունքներին, տարբեր իրավունքներին։ Մի դեպքում անուշադրությունը անձնական տվյալների նկատմամբ կարող է ինքնության գողության պատճառ դառնալ, երբ որ մարդու անունից հանդես է գալիս ուրիշ մարդ ու փորձում է դրա արդյունքում ինչ-որ վատ միջամտություն իրականացնել մարդու նկատմամբ։ Անձնական տվյալների հասանելիությունը մասնագետի խոսքերով բազում թաքնված վտանգներ է պարունակում։ Գևորգ Հայրապետյանն ուշադրություն է հրավիրում սոցցանցերի մեր հրապարակումների վրա։ Երբեմն մարդը կարող է ինքն ուշադիր չլինել իր տվյալների նկատմամբ, ու դա միջամտի իր մասնավոր անձնական կյանքի, նեղ անձնական հանգամանքները դառնան այլոց համար հասանելի ու դառնան ծաղրի հիմք, խոսակցությունների հիմք, որը տհաճ կլինի մարդու համար ու միջամտություն կլինի իր մասնավոր կյանքին։ Մեկ ուրիշ դեպքում կարող է անձնական տվյալների նկատմամբ ոչ պատշաճ ուշադրությունը պատճառ լինել, որ մարդը ենթարկվի խտրականության ու այդպես շարունակ։ Թե որպես սոցիալական էակներ ժամանակակից տեխնոլոգիական դարաշրջանում դժվար է ունենալ անձնական տվյալներ, չփոխանակվել անձնական ինֆորմացիայով և կամ համացանցի միջոցով հեռախոսահամար չփոխանցել, բայց այս ամենի հետ մեկտեղ հարկավոր է ունենալ թվային գրագիտություն, ինչն օպերատորների միությունը փորձում է ապահովել այս համապարփակ ծրագրի շրջանակներում։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուր,